когда людям говорят, что у вас такой сложный график, да, и артист отвечает, да, позвоните мне в 22-м году, может быть, мы для вас время найдем. Это не так. Поэтому мы все рады, когда такие встречи, что это не только работа, а это вдохновение, такие эмоции. Երկչուհի դաշնակահար դերասանուհի երգերի հեղինակ Թամարա Գվերցիտելին այսօր ելույթ կունենա Երևանյան ունկնդրի առջև։ Նրա խոսքով սա մեծ պատասխանատվություն է։ И встреча с публикой всегда, тем более такой культурный, такая культурная страна, древняя и такой культурный музыкальный город Ереван, встреча с которым всегда и вызывает колоссальные эмоции и вдохновение. Նա հիշեց այն հանդիպումները, որ ճակատագրական դարձան իր ստեղծագործական կյանքում։ Հիշեց, ինչպես 1970-ականներին Ռաֆայել Ղազարյանը իրեն ընդունեց Մզիուրի մանկական անսամբլ, որպես մեներկչուհի։ Միշել Լեգրանի հետ հանդիպումը, որի հրավերով նա մեկնեց Փարիզ և Օլիմպիայի համերգասրահում տվեց իր առաջին մենահամերգը, երգչուհին ճակատագրի մեծ նվեր է համարում։ Համերգից հետո Լեգրանը բեմից դիմեց բազմահազարանոց դահլիճին ու ասաց. «Փարիզ, հիշիր այս անունը. Ես երբևէ չեմ մոռանա, թե փորձերի ժամանակ ինչպես էինք Լեգրանի հետ միասին երկու ռոյալների վրա նրա հեղինակած երաժշտությունն ու բախտ նվագում», ասում է երգչուհին։ И добрый, и он является неким для меня поводырем, потому что если не такие люди в мире, не такие музыканты, не было бы целых направлений. Тамара Գվերցիտելին Արնո Բաբաջանյանի երգերի լավագույն կատարողներից է համարվում։ Երջանիկ եմ, ասում է երգչուհին, որ շփվել եմ տեզերական տաղանդի տեր այս մարդու հետ։ Պատկերացնում եք, 18 տարեկան աղջինակ էի, երբ առաջին անգամ տեսա նրան փորձի ժամանակ ու լսեցի նոկտյուրնի նրա հիասքանչ կատարումը։ Это время, это то, что нам принесло, и я не могу не вспомнить эту песню. Это не верни мне музыку, а эта песня. А между мною и тобой века. Мгновения и года, сны и облака. Я им сейчас лететь к тебе велю, ведь я тебя еще сильней люблю. Та-да-да-да-да. Ну, остальное на конце. Դերասանի համար թերևս ամենակարևորը անհատականություն լինելն է, իսկ սա մարդուն ի վերուստ է տրվում, ասում է ազնվական արմատներ ու արքայական անուն ունեցող Թամարա Գվերցիտելին։